Հայլուչ ժողովուրդ ջան, շաբաթ առավոտը գործ եմ գնում կայարանի մոտ սպասում եմ, Աշոտն ասեց սպասի իջնեմ նայեմ գնաց գնալու է, տանը նայել էի գնալու է, հիմա բայց այսօր մի քիչ ուշ ա գնում, մի 3 րոպե ուշ ա գնում, 12 րոպե կա, ասեց մեքենայի մեջ կսպասես, կներեք, հիմա սպասում եմ, որ Աշոտը նայի գա, մի քիչ տեղ նստեմ, նոր կգնամ, ձուն ա գալիս, -2 աստիճան ա, այսպես մանր ձուն ա, Աշոտը ցուրտ ա, ձմեռ ա, այս առաջիկա ոնց որ 10 օրը, այսպես պետք ա գիշերները մինուս անի, ցերեկներն էլ էլի մինչև 0 հասնում ա, բայց 0 կամ +1, դե ձմեռ ա, նորմալ ա, Աշոտն եկա տեսնենք ինչ ա ասում, չկա էլի չկա գնաց, դրոզա ռիդնիտ, տես, ժողովրդան բայլուս, որտեղ տանը նայել էի գնում էր, հիմա էլի գրածը չի քեզ գնում, տանեմ գա, Այս եղանակի գնացինք Աշոտ, եղանակի պատճառով ա, հենց մեկի ձյուն ա գալիս, չէ, արդեն սրանց մոտ արտակարգ վիճակ ա, դրա համար գնացքը չի գնում, ես տանը նայել էի գնալու էր, հիմա էլի կես ժամվա մեջ բան փոխվեց, ինչև է, ինչ արած, էսա, թեթև այդպես ոնց որ շատ մանր ձյուն ա գալիս, ժամը նայեք քանիսն է, ժամը 10:43, ասում եմ կարող ա փուկանի ճամփեքը փակի գործ չկարնամ գնամ, գյուղում այդպես շատ էր լինում էլի, որ ձմեռը ճանապարհները փակում են, զգուշաշոտ կամաց գնամ, բայց հիմա էլ էստեղ եմ ասում, կարող ա ճամփեքը փակի չկարնամ գործի գնամ, այստեղ ճամփա չի չի փակի, բա, այստեղ չի փակի, բայց այստեղ էլ ապտես չեն գնում, սպանը, մեքենայի մեջ տակ ա, տակա մեքենայի մեջ, ձեռնոցելուն է, ես էլ կարամ ձեռնոցներով եմ, այստեղ գիտեի իջնելու եմ, ինչև է գնացինք ժողովուրդ ջան, այս հենց բարակ գալիս ա ձյունը, կամաց, այսօր շուկայի օրել ա, այս ցրտին էլի, շուկան փաստորեն պարտադիր ամեն շաբաթ անում են, տեստանիքների վրա բարակ ձյուն կա, դուրմինուսը չի անվել, որոշ տեղերն է դեցը, հիմնականում, մեծամասամբ այդ ձևով ա, հիմնականում ճիշտ է, տեղեր կա որ դեն չի, տեղեր կա որ դենց չի, այս են չէի գնում են խանութ Աշոտ, որ խանութ, այդ բանի որ երեկ չէ, փողոցներ անցանք, այնտեղից որ թեկվանք մեկ քիչ գալիս ենք ու այդ աչի փողոցն ա, Այս կողմերում ավելի շատ ա ձյունը, ասֆալտի որակը լավ ա, այստեղից կարամ մի քիչ էլ նկարեմ ձեզ ցույց տամ, ինչ բնակավայրերի միջով ենք անցնում, ձյունն էլ այստեղ ավելի շատ ա նստած, քան մեր մոտ, Հոլանդերենի ձմեռներ կտեսնի,
Այսօր տուրիստներ չկան նավով շրջագայելու ցյունը նստած է։ Ես բարեհաջող եկա հասա Կենտ, ժողովուրդ ջան։ Աշոտը իջացրեց Կենտին մոտ մի քաղաքում, այնտեղից տրամվայով եկա։ Լավ ցուրտ է ստեղ էլ հատկապես գետի մոտ։ Հիմա պետք է գնամ մի հատ դեղատուն մտնեմ, վիտամին D պետք է առնեմ։ Հետո մտնեմ խանութում, պետք է մի հատ շալվար նայեմ տղամարդու, հետո նոր գործը սկսեմ։ Գնացի ժողովուրդ ջան։ Շենքերը հենց անուչապես գետին կպած։ Այսօր ցուրտ է, շատ մարդ չկա։ Տեսնենք հենց խանութում ոնց կլինի, շատ կգան թե չէ։ Շատ սիրուն է այս կողմը։ Իրիկունն էլ է շատ սիրուն, այստեղ մի քանի անգամ ձեզ նկարել ցույց եմ տվել։ Կենտի հայտնի թնդանոթը։ Այս էլ մեր խանութի փողոցը։ Գնամ մի հատ են դեղատուն մտնեմ ու գնամ գործ։ Վիտամին D-ն վերցրի, ասում է, աշխատողն ասում է, ամբողջ ձմեռ անպայման ասում է պետք է խմել։ Մի հատ նախաճաշ ժամանակ մենակ ամառը չէ։ Ու անգամ մի քիչ բարձր դոզա տվեց 2000-ը։ Հենց պրոֆիլակտիկ ասում է, եթե ընդհանրապես ասենք չեք խմել, ավելի լավ է միանգամից 2000-ը խմեք։ Այդպես ժողովուրդ ջան, հիմա ասա խանութ։ Պատրաստվում եմ գործին։ Լավ ցուրտ էր դուրսը, հալորիտը -2։ Բայց ներսում տաք է, էլի դրա համար կարճ է թևեմ։ Ինչևէ կհանդիպենք։ Վեգան ապուր եմ պատրաստում, կես հատ քաղցր պղպեղ եմ վերցրել, դեղին գույն եմ վերցրել։ Ես կտրատում եմ քառակուսիներով։ Գույնը իհարկե կարևոր չի, կարելի է նաև կարմիրը կամ կանաչը վերցնել։ Ուղղակի, քանի որ սիսեռով եմ ապուրը պատրաստում, որոշեցի, որ պղպեղն էլ դեղին գույն վերցնեմ, որ շատ գույները չտարբերվեն իրարից։ Դդմիկը շատ մեծ է, կվերցնեմ կեսից էլ մի քիչ պակաս, էլի կկտրատեմ քառակուսիներով։ Շատ բան չեմ օգտագործելու, անգամ կարտոֆիլ չեմ լցնելու։ Իհարկե, եթե ցանկանաք, դուք կարող եք կարտոֆիլ լցնել, բայց ես առանց կարտոֆիլի որոշեցի պատրաստեմ։ Այսպես մանր քառակուսիներով կտրատում եմ։ Քսենյան ես ընթացքում եկել է, ուզում է դուրս գնա, բայց այնքան ցուրտ է դրսում 0 աստիճան է, բայց ամեն դեպքում դուռը կբացեմ, թող գնա մի քիչ դուրս ու գա։ Հերթով ամեն ինչ կկտրատեմ, հետո նոր միանգամից կսկսեմ եփելը։ Մի հատ միջին չափի գազար եմ կտրատում, էլի քառակուսիներով, կարելի է նաև քերիչով անցկացնել։ Ինձ հիմա ավելի արագ եղավ կտրատելը, դրա համար կտրատեցի։ Քերիչովն էլ լավ կլիներ, որ անցկացնեի։ Ամեն դեպքում, ինչպես ցանկանաք, այնպես էլ արեք, կարևորը համն է։ Կտրատում ենք այս գազարը։ Մի բանկա սիսեռի կեսը բլենդերով մանժում եմ, իսկ այն կեսը հենց հատիկներով կլցնեմ ապուրի մեջ։ Այդ տեսեք, այսպես մանրել եմ։ Տեսա արդեն եփած պատրաստ սիսեռա։ Մի հատ սխտոր եմ օգտագործելու, բայց իմ սխտորը շատ մեծ է, կեսը կվերցնեմ։ Սոխ էլ չեմ լցնելու մեջը, բայց կարելի է ճաշակի լցնել, ես սոխ չեմ օգտագործելու այս ապուրի մեջ, մենակ սխտոր։
Ձիթապտղի ձեթը լցնում եմ կաթսայի մեջ, ավելացնում եմ սխտորը, մի փոքր տապակում եմ, անուշ բույրը տարածվեց սխտորի ու ավելացնում եմ գազարը։ Լավ տապակում եմ, որ փափկի գազարը, հետո ավելացնում եմ դդմիկը։ Տեսեք, արդեն լավ եփվեց համարյա թե, հիմա կավելացնեմ դդմիկը, սա էլ մի քանի րոպե կտապակեմ, այսպես յուրահատուկ համա ունենում տապակած, որ մի անգամից չենք լցնում խաշում։ Ես էլ մի 2-3 րոպե միասին տապակում եմ ու ավելացնում եմ պղպեղը։ Մի 2-3 րոպե էլ պղպեղը կտապակեմ, մնացած բանջարեղենի հետ, ավելացնում եմ սիսեռի մնացած մասը, լավ խառնում եմ, շատ արագ ապուր է լինում ու շատ համեղ։ Իհարկե կարելի է ըստ ճաշակի ավելացնել, պակասացնել ինչ-որ բան, ես ինչպես միշտ իմպրովիզ եմ անում ու շատ համեղ է ստացվում։ Ես ցուրտ եղանակին իսկական ապուր ուտելու եղանակ է հիմա։ Ավելացնում եմ եռացրած ջուր, մոտավորապես երևի մի լիտր ու կեսի չափ կլինի, աչքաչափով։ Աղ եմ ավելացնում, աղացած կարմիր պղպեղ, քրքում, մի 2-3 հատ կծու չիլի պղպեղ ու բլենդերով փոքրացրած աղացած սիսեռն եմ ավելացնում, մի հատ էլ բանջարեղենային բուլյոնի կտոր։ Թողնում եմ եփվի, մինչև կեփվի, համեմն եմ կտրատում։ Շատ արագ է եփվում, որովհետև այստեղ տեսակ արդեն սիսեռը եփված է, բանջարեղենն էլ այդքան տապակեցի, այնքան որ շատ արագ եփվում է, անջատում եմ, ավելացնում եմ համեմը, ու հավատացեք, շատ համեղ ապուր է լինում։ Տեսեք ինչ սիրուն էլ տեսք ունի։ Ստանդարտից մի քիչ տարբեր ապուր եմ եփել, ես սիրում եմ այսպես փոփոխություններ անել, այսպես ավելի հետաքրքիր է։ Ըստ ճաշակի կարելի է վրան կիտրոնի հյութ ավելացնել ու նոր վայելել։ Հուսով եմ հավանեցիք։ Պատրաստեք դուք էլ, անուշ արեք, բարի ախորժակ։